Փոփոխությունները գալիս են Հայաստան։ Փոփոխությունները մենք ենք։ Փոփոխությունը երիտասարդությունն է։ Դարձիր պահանջածդ փոփոխությունը։ Փոփոխությունները մեր մեջ են։ Փոփոխությունը ջանք է։ Միացիր փոփոխությանը։ 1991 թվականից սկսած Հայաստանի անկախության տարիներից ի վեր Հայաստանի ղեկավարությունները որդեգրեցին եվրոպական արժեքներ, եվրոպական չափանիշներ, դրանք արտացոլեցին սահմանադրության եւ օրենքների մեջ, սակայն ըստ էության մեր կյանքում որևէ բան չփոխվեց։ Մենք ունեցանք ձև, բայց ոչ բովանդակություն։ Պրոբլեմը նրանում էր, որ նրանք ավտորիտար սովետական դաստիարակության կրողներն էին եւ չէին էլ կարող այլ կերպ ըստ էության դրանք արտացոլել արդի քաղաքականության մեջ։ Հայ քաղաքական միտքը մինչեւ այսօր չի յուրացրել լուսավորականության գաղափարները, որի վրա հիմնված է այսօրվա ժամանակակից քաղաքակիրթ աշխարհը։ Մեր նպատակն է լուսավորականության գաղափարները տարածել հայկական քաղաքական դաշտում։ Լուսավոր Հայաստանը հայկական քաղաքական դաշտում լինելու է լուսավորականության գաղափարների կրողը։ Հայաստանում քաղաքականությունը չափազանց գորշ է, ձանձրալի ու կարծրացած։ Մեր նպատակն է գորշ քաղաքականության մեջ բերել ստեղծագործականություն եւ լուսավորել այն։ Մենք քաղաքականությունը դարձնելու ենք հետաքրքիր ու գրավիչ, բերելու ենք նոր, լուսավոր, երիտասարդ դեմքերի։ Մարդիկ, ովքեր կունենան ավելի լայն մտահորիզոն, կլինեն ազատ ու անկաշկանդ, կունենան սխալվելու իրավունք, կլինեն ստեղծագործ, կիրթ եւ համարձակ։ Հայաստանի առջև ծառացած գլխավոր խնդիրները քաղաքականության մեջ են, եւ որպեսզի լուսավորենք Հայաստանը, նախ պետք է լուսավորենք քաղաքականությունը։ Հայաստանում շատերը համարում են, որ քաղաքականությունը անբարոյականություն է։ Այս գաղափարը ստեղծել են հենց իրենք, քաղաքական գործիչները, մարդկանց քաղաքականությունից մեկուսացնելու համար։ Բայց մենք առաջնորդվում ենք Արիստոտելի հայտնի սկզբունքով. քաղաքականությունը մարդկանց կյանքը երջանիկ դարձնելու միջոց է։ Մեր նպատակն է այս գաղափարը դարձնել հայկական քաղաքականության արժեքային համակարգի առանցքը։ Հայ քաղաքական միտքը մշտապես կտրված է եղել համաշխարհային մտքից, մեկուսանալով իր նեղ սահմաններում։ Արդյունքում հայ ժողովուրդը ևս մեկուսացել է քաղաքակիրթ աշխարհից ու մնացել պատմության մայթեզրին կանգնած։ Առաջնորդվելով արիստոտելյան սկզբունքով եւ լուսավորականության գաղափարներով, լուսավոր Հայաստանի նպատակն է հայ քաղաքական միտքը դուրս բերել համաշխարհային քաղաքական մտքի դաշտ եւ դառնալ քաղաքակիրթ աշխարհի ինքնաբավ ներկայացուցիչ։